բոլորը էվակուացվել են երկու շենքում էլ, գրեթե մարդ չի մնացել։ Այսքանը կասեմ։ Ահա որ շատ էր, մեքենաները լրիվ ջրի տակ էին, ավտոտնակները համարյա թե ջրի տակ էին, երևի 50 սանտիմետր էր էլի, որ լրիվ պիտի ջրի տակ լիներ էլի, այդքանն էր մնում։ Հա, մի խոսքով շատ ծան։ Չէ, ես վարչապետին չեմ տեսել, հա, ոչ մեկի տենց չենք հանդիպել, ուղղակի բարերը երևի ավելորդ են էլի նկարագրելու համար էս արհավիրքը։ Սա աչքով պիտի տեսներ մարդը էլի, ինչպես էլ բացատրենք, երևի բարերը շատ քիչ են։ Միշտ գալիս եմ, ամեն շաբաթ կիրակի, ու այսպես ստացել եղանակի վատ վիճակը, հույր էլ չկարողացա, դուրս եմ եկել այսօր օգնությամբ ապրի այդ աշխատող նավակը, ով որ օգնում էր ժողովրդին։ Ինչ ասացիք, ես չեմ նկատեցի, ցավը տանեմ, երեխեքս են նկատել, որ վրեն կատել անհանգիստ վիճակ այլ է իրանց մոտ, բայց ես չեմ նկատել։ Թաղամասից մի բնակիչ, ես երիտասարդ տղա, Էդգարը, մեզ ձայնը լսեցինք ու ասում էր, իջեք, գետից ջուր լցվեր, ճիշտ ասած շատ աննշան էր, չենք մտածում, որ այսքան շատ կբարձանա, ու հետո մի րոպե չքնեցինք անգամ, ինչքան գնում բարձանում էր, բայց այս պահին արդեն ահագին նվազել է։ Բայց փրկարներ, այո, այո, ամբողջ գիշեր բարձացավ, նույնիսկ այդ մեքենաներ ամբողջ ծածկել էր, միայն հիմա արդեն փրկարները եկան թաղամասի բնակիչներին, հանեցին, հիմնական բոլոր արդեն դուրս են եկել։ Հաբա ինչ այլ ասմա, շատ ալեց է, քաղաքը վախշել։